Ազգային ժողովի հարգելի փոխխոսնակ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ, պարոն Թորոսյան, ամբողջությամբ համակարծիք եմ ձեր հետ, կառավարության առաջիկա պլաններում եւ մեր պլաններում առհասարակ այս պահին համայնքների ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքների միավորման գործընթաց չկա։ Մենք Արագածոտնի մարզում ունենք միավորման, նախորդիվ իրականացել ենք միավորում մի հետաքրքիր մոդելով, երբ որ ազգային փոքրամասնություններից բնակեցված համայնքները միավորվել են եւ իրենք ամբողջությամբ համայնքային փունջ են կազմել։ Այս պահին այլ պլաններ չունենք, ավելին կառավարությունը, ինչպես գիտեք, ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքներին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից լրացուցիչ 50 միլիոն դրամ դոտացիա է տրամադրում, ինչը էականորեն կարևոր հանգամանք է, որովհետև այդ գումարը կարողանում են մեր համայնքները օգտագործել նաև պետական համաֆինանսավորման ծրագրի շահառու դառնալու առիթով, որին էլի պետության համաֆինանսավորում է գումարվում եւ մեծ մասամբ այս համայնքներում եւս մեծ ծավալի աշխատանքներ են իրականացվում։ Իհարկե, զուգահեռաբար մենք աշխատանքներ ենք իրականացնում նաև ուղիղ պետական բյուջեի ֆինանսավորմամբ, օրինակ Ալագյազ համայնքում մենք վերջին ամիսների ընթացքում մի քանի այցեր ենք ունեցել եւ պիտի ասեմ, որ Ալագյազը Հայաստանի ամենադինամիկ զարգացող համայնքներից մեկն է դարձել։ Նոր մարզադպրոց է կառուցվում, մանկապարտեզ է նոր կառուցվել, հանդիսությունների սրահ է կառուցվել, Ալագյազով անցնող ճանապարհն է կառուցվել, Ապարանից դեպի Ալագյազ գնացող ճանապարհն է այս տարի մեր պլաններում կա, այսինքն նկատի ունեմ, որ մեծ ծավալի աշխատանքներ են իրականացնում։ Ցավում եմ այն հանգամանքով պայմանավորված, որ այսօր ընդդիմությունը այստեղ չի, որովհետև կուզեի տեսնել ընդդիմադիր գործընկերների դեմքի արտահայտությունը, երբ որ ես այսօր այստեղ եմ ներկայացնելու խոշորացում, որտեղ որի տարբեր բնակավայրերում միավորվում են քաղաքական ոչ այլակարծություն ունեցող համայնքի ղեկավարներով համայնքներ, որտեղ երբ որ ես ներկայացնում էի Վաղարշապատի օրինակը, իրենք այնտեղ իրանց հիմնական փաստարկներն էր, որ մենք այստեղ իշխանություն վերցնելու համար ենք Վաղարշապատը եւ Խոյը միավորում իրար։ Ուզում եմ ասել, որ այս համայնքները, 9 համայնքները, որը ներկայացրեցի, իմ նախորդ ասվածի տրամաբանության մեջ է, մենք քաղաքական հարց համայնքների միավորումով չենք լուծում, այլապես իրենց տեսանկյունից սա պիտի անտրամաբանական քայլ լիներ եւ եւս մի անգամ պիտի կոչ անեմ ձեզ քվեարկել արդեն ավելի մեծ կարողություններով Գորիս ունենալու, արդեն ավելի մեծ կարողություններով Ստեփանավան ունենալու եւ արդեն ավելի մեծ կարողություններով Եղեգնաձոր ունենալու համար։ Շնորհակալ եմ։ Հարգելի